Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը։ Բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետարանում շարունակվում են 2016 թվականի ընթացքում կատարված աշխատանքների վերաբերյալ բաժինների հաշվետվությունները, այս անգամ տարեկան հաշվետվությամբ է հանդես եկել կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը։ Լոռու մարզում 2016 թվականին գործել է 6 բուհ, 68 նախադպրոցական ուսումնական հաստատություն, 4379 երեխաներով, 2 ոչ պետական նախադպրոցական ուսումնական հաստատություն և 24 նախակրթարան, 166 հանրակրթական ուսումնական հաստատություն, այդ թվում 80-ը միջնակարգ, 68-ը հիմնական, 4-ը հատուկ։ 2016-17 թվականների ուսումնական տարում մարզի 166 հանրակրթական դպրոցներում աշխատում են 3539 ուսուցիչ, այդ թվում 3126-ը մարզային ենթակայության դպրոցներ։ Յուրաքանչյուրն մեզ պետք է ասեմ, որ արդեն երկրորդ տարին է, ճիշտ է, թիվը այդքան էլ մեծ չի, ամենայն դեպս երևույթը, որ մենք աշակերտների թվի աճենք արձանագրում, ինքնին խոսում է։ 2016 թվականի սեպտեմբերի 1-ին դասարանն ընդունվել 3223 երեխա։ Այս ցուցանիշը 168-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Ըստ դպրոցների տվյալների 2016 թվականին մարզի տարածքում հայտնաբերվել է տարբեր պատճառներով պարտադիր ուսուցումից դուրս մնացած 23 երեխա։ Պարտուսից դուրս մնացած երեխաների ծնողների կամ խնամակալների հետ կազմակերպվել են հանդիպումներ, կատարվել բացատրական աշխատանքներ, որի արդյունքում 3 երեխա վերադարձել է դպրոց։ 2016 թվականին Լոռու մարզային ենթակայության հանրակրթական ուսումնական հաստատությունների կառուցապատման ու նորոգման նպատակով ներդրվել է 180 միլիոն դրամ։ Ամրացման աշխատանքները իրականացվել Վանաձորի թիվ 18 դպրոցում, ներդրումը կազմել է 180 միլիոն դրամ։ Մարզային ենթակայության թվով 150 հանրակրթական ուսումնական հաստատություններից 63-ը ջեռություն իրականացնում են լոկալ համակարգով, 47-ը գազի վարարանով, 22-ը վառելափայտով, 16-ը էլեկտրակայությամբ, 2-ն էլ հեղուկ վառելիքով։ 2016 թվականի ընթացքում մարզի ենթակայության թվով 150 հանրակրթական դպրոցների 83-ում առաջացել են դպրոցի տնօրենի պաշտոնի թափուր տեղեր։ Լոռու մարզպետի և դպրոցի տնօրենի միջև կնքված աշխատանքային պայմանագրի լուծումից հետո թվով 52 դպրոցում ժամանակավոր պաշտոնակատարներ նշանակվել են գործող տնօրենները, մինչդեռ 12 դպրոցում ժամանակավոր պաշտոնակատարներ նշանակվել են դպրոցի փոխտնօրեններ կամ այլ անձիկ։ 2016 թվականի ընթացքում դպրոցի տնօրենի պաշտոնի թափուր տեղի համար կազմակերպվել և անցկացվել 45 մրցույթ։ Մրցույթների գործընթացը կշարունակվի նաև այս տարի։ Ուսումնական հաստատություններում բազմաթիվ միջոցառումներ են անցկացվել, կացվել նվիրված հայոց մեծ եղերնի 100-ամյա տարելիցին, Հայաստանի Հանրապետության անկախացման 25-ամյակին եւ այլ տոների առիթով։ 2016 թվականի ներառական կրթություն իրականացվել է մարզի 20 հանրակրթական դպրոցներում, որտեղ ընդհանուր հաշվով ընդգրկված է 573 աշակերտ, այդ դպրոցներից 4-ն ավագ են։ Ըստ վարչության պետի, զգալի աշխատանքներ են կատարվել ռազմահայրենասիրական դասիրակության ուղղությամբ։ 2016 թվականին դպրոցների ռազմագիտության դասասենյակները եւ լսանները նորացվել են համապատասխան դիդակտիկ պարագաներով, ցուցադրական նյութերով, ստենդներով ու տեսաֆիլմերով։ Նախապատրաստվել է մարզի սոցիալապես անապահով ծնողազուրկ 7-ից 13 տարեկան 415 աշակերտների ցանկը, որոնք իրենց ամառային հանգիստը 3 հերթափողով անց են կացրել հանքավանի լուսաբացման կան առողջարանական ճամբարում։ Պատշաճ մակարդակով կազմակերպվել է նաև երեխաների մեկնումն ու վերադարձը։ Վարչության կողմից Լոռու մարզում մշակութային քաղաքականության իրականացման և ապահովման նպատակով 2016 թվականին կազմակերպվել են պետական, ազգային և այլ տոների հիշատակի օրերի հետ կապված զանգվածային միջոցառումներ։ Սպորտի և երիտասարդության ոլորտներում ևս 2016-ին ընթացքում կատարվել են մի շարք միջոցառումներ ու մրցաշարեր։ Մինաս Սայդյանն անդրադարձավ նաև հիմնախնդիրներին, ինչպես օրինակ մի շարք դպրոցներում դասապրոցեսի նկատմամբ դրսևորվող ոչ պատշաճ ու սրտացավ վերաբերմունքն է, դպրոցների խորհուրդների թույլ աշխատանքը։ Թողական դպրոցների մասնագետ ուսուցիչների թերապահովածություն, ուսումնական հաստատությունների սեփական նախաձեռնությամբ թույլ համագործակցությունը միջազգային կազմակերպությունների ու կառույցների հետ։ Մեր համար կարևորագույն խնդիրը լինելու եղել և մնում է դեպրոցական աշխատանք տանել դպրոցների հնարավորությունների օգտագործման ուղղությամբ։ Սա շատ կարևոր է, երբ որ դպրոցները իրենց տրամադրված գումարները նպատակային են օգտագործում, իհարկե հնարավորությունները չպետք է դառնան պատճառ, որպեսզի դպրոցներում զուտ հնարավորություն ապահովելու նպատակով աշխատավարձի ցածրացում լինի։ Հրանշված ուղղություններով վարչությունը նախատեսում է ուղղորդված աշխատանքներ իրականացնել։ Ներկայացված հաշվետվությունը գնահատելով բավարար մարզպետը մի շարք հանձնարարականներ տվեց։ Շահագրգիռ կառույցների հետ համագործակցությամբ առավել լուրջ աշխատանքներ իրականացնել ռազմահայրենասիրական դասիրակության ուղղությամբ, որպեսզի տարեց տարի ռազմական բարձրագույն ուսումնական հաստատություններ դիմող շրջանավարտների թիվը էական աճ գրանցի։ Լուրջությամբ զբաղվել է պետ նաև դպրոցներում սմարթ դասասենյակների ստեղծման ուղղությամբ, հետևել է պետ դպրոցական խորհուրդների ու մրցութային հանձնաժողովների գործունեությանը, առավել
սերտորեն համագործակցել Դասավանդիր Հայաստան ծրագրի հետ։ Գյուղական դպրոցներում էլ մասնագետ ուսուցիչների պակասը լրացնելով նաև այս կերպ. Տեսչական ստուգումները մեզ ահագին բան հուշում են մեր աշխատանքի մասին։ Եթե համատում ենք նախորդ ստուգումների հետ ու անցած տարվա ստուգումների, ապա պետք է ասեմ, որ այս առումով լուրջ առաջընթաց կա, հատկապես դպրոցի աշխատանքների մասով, բայց կրթական մասով դեռ ինչ-որ տեղ կարող ենք և մենք ստեղ լուրջ ամելիքներ ունենք։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Գիտելիքի ու փորձի փոխանակման գործում տեխնոլոգիական զարգացումների ընձեռած լայն հնարավորություններն արդեն հասանելի են նաև մարզի դպրոցներին։ Այսպես հեռավար դասընթաց է անցկացվել Վանաձորի 24 և Տաշիրի Արծնիի միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանցիների միջև։ Ինչ թեմաների շուրջ են դպրոցականները շփվել, մանրամասնում է Անահիտ Կարապետյանը։ Հերթական հեռավար դասն անցկացվեց Լոռու մարզի դպրոցների միջև, այս անգամ Վանաձորի թիվ 24 միջնակարգ դպրոցի նախաձեռնությամբ հեռավար դասն անցկացվեց Տաշիրի տարածաշրջանի Արծնի համայնքի միջնակարգ դպրոցի հետ։ Մասնակիցները 5-րդ դասարանցիներ էին, դասավանդող առարկան էլ աշխարհագրությունն էր։ Դասընթացը անց ենք կացնում 2-րդ անգամ, առաջինը Փամբակի միջնակարգ դպրոցի հետ էր, այսօր Տաշիրի Արծնի միջնակարգ դպրոցի հետ է դասը կազմակերպվում։ Իհարկե հեռավար ուսուցումը այսօր շնորհիվ իրականացվում է տեղեկատվական և հաղորդակցման տեխնոլոգիաների շնորհիվ, հետաքրքիր է, ինքը հասանելի է, բազմազանություն կա, նոր ծանոթություններ ենք հաստատում իհարկե։ Անասնակի ոգևորությամբ էին մասնակցում հատկապես Արծնիի դպրոցի երեխաները, որոնց համար դասամատուցման բոլորովին նոր մեթոդաբանություն էր։ Երկու դպրոցներն էլ պատրաստակամություն հայտնեցին նմանատիպ հեռավար դասեր, առավել հաճախակի կազմակերպել դրանք, դարձնելով նաև պարբերական։ Դասին ներկա էր նաև Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության գլխավոր մասնագետ Անահիտ Բարոյանը, ով նշեց, որ հեռավար դասերը մարզի դպրոցներում կազմակերպվում են մարզպետի հանձնարարությամբ, նպատակ ունենալով լրացնելու հատկապես գյուղական դպրոցներում մասնագետ մանկավարժ ների պակասը, ինչպես նաև փորձի փոխանակում իրականացնելու։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսօր բնակարանամուտ են տոնել 16-ամյան ու Նեղա Զախեցյանն ու նրա խնամակալ ընտանիքը։ Սա գուգարած թե մի ձեռք մեկնիր եղբորդ նախաձեռնության շրջանակներում կազմակերպված դրամահավաքի միջոցով ձեռք բերված 9-րդ բնակարանն էր։ Զուգահեռաբար Վանաձորի Օրժան Գրիգորյան կենտրոնում բացվել է համակարգչային սենյակ և տպարան։ Գոհար Մովսիսյանի ռեպորտաժը։ 16-ամյան Նեղա Զախեցյանը ծնողներին կորցնելուց հետո հարազատների օրինախախտ գործողությունների արդյունքում զրկվել էր հայրական տնից և խնամակալ ընտանիքի հետ մնացել առանց տանիքի։ Անցյալի դառնությունները, սակայն, այսուհետ անցյալում էլ կմնան։ Գուգարած թեմի առաջնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Շուլջյանի նախաձեռնությամբ իրականացվող ձերք մեկնիր եղբորդ նախաձեռնության շնորհիվ այսօր տեղի ունեցավ նույն այն բնակարանի տնօրենքը, որը հանգանակության միջոցներով գմվել է, վերադարձվել է նույնային և խնամակալ ընտանիքին։ Ընդհանուր առմամբ հանգանակ ակվել է $9,000 համարժեք դրամ։ Օրտնեցի եւ սրբեցի աս հաս Նունեն այսօրվանից ոչ միայն բնակարան ունի, այլև իր պահապան խաչը։ Նվերը թեմակալ առաջնորդից է։ 16-ամյա աղջիկը արդեն 7 տարի հաճախում է Վանաձորի Օրյան Գրիգորյան կենտրոն, մասնակցում ձեռագործության և կարի խմբակներին։ Վերջերս նաև անգլերեն է սկսել սովորել։ Ասում է, կենտրոնը շատ բան է տվել իրեն, իսկ երբ իրականություն դարձավ ամենանվիրական երազանքը, Նունեն մտածում է մասնագիտություն ձեռք բերելու մասին։ Ուզում եմ դառնալ իրավաբան, չգիտեմ ինչքանով դա ինձ մոտ կստացվի, բայց կձգտեմ ամեն ինչի, որ հասնեմ իմ նպատակին։ Ասում են յուրաքանչյուր մարդու տուն իր ամրոցն է, շատ ուրախ ենք, որ Նունեն այսօր ունի իր ամրոցը, թող այս ամրոցը միշտ ամուր մնա և միշտ լուսավոր թող լինի և հուսանք, որ Սեբու Սրբազանի աճը միշտ կլինի այս ընտանիքի և այս տան վրա։ Ձերք մեկնիր եղբորդ նախաձեռնության շրջանակում, որ մեկնարկել է 2014 թվականին, սա արդեն թվով 9-րդ բնակարանի ձերքբերումն ու հանձնումն էր կարիքավոր ընտանիքներին։ Հանգանակությամբ Վանաձորի ազգաբնակչության, մարզային, քաղաքային իշխանության, իրավապահ մարմինների, կրթական ոլորտի, առողջապահության ոլորտի, ասեմ, տնտեսվարողներ, գործարարներ, ովքեր անվերապահ իրենց աջակցությունը ցուցաբերեցին, ֆինանսական օգնությունը ցուցաբերեցին։
Առաջիկայում ձեռք մեկնիր եղբորդ նախաձեռնության շրջանակում բնակարան կհատկացվի նաև 10-րդ ընտանիքին։ Ապրեցնենք հային, որ ապրի Հայաստանը գուգարած թեմի որդեգրած նշանաբանն է։ Եթե հայը զորավոր լինի, Հայաստանն էլ դրախտավայր կդառնա։ Համոզված է թեմակալ առաջնորդը։ Նա վստահեցրեց, որ նախաձեռնությունը շարունակական է լինելու։ Մենք ձեռք մեկնեցինք նրան, որպեսզի նա ունենա ավելի լավ ապագա, ավելի լավ իրեն զգա իր երկրում, իր հայրենիքում։ Մեր նշանաբանը վստահ են բոլորդ գիտեք, ապրեցնենք հային, որ ապրի Հայաստանը։ Առանց հայի Հայաստանը ընդամենը մի դաշտ է։ Իսկ երբ հայը զորավոր է Հայաստանում, այնտեղ դրախտավայր է։ Ես ուզում եմ, որ մեր երկիրը դրախտավայր միշտ ծաղկում լինի իր ժողովրդով։ Որքան հզոր լինի մեր ժողովուրդը, այդքան հզոր լինի Հայաստանը։ Հավատում եմ, ես այս տեսիլքով եմ ապրել և ապրում եմ։ Շարունակելու ենք օգնել և նորանոր ծրագրեր իրականացնել մայր եղեցու հովանուտակ, ազգաբնակչության աջակցությամբ, որպեսզի մոտ օրերս նաև 10-րդ բնակարանը մենք պետք է հատկացնենք։ Գրեթե գումարը հանգանակվել է, մնում է, որ փոքրիկ աշխատանքներ ևս կատարենք և 10-րդ բնակարանը հատկացնենք ևս մի խիստ կարիքավոր ընտանիք։ Շատեր հորդես են գտնվել, թե գումար չի հավաքվի, չի հանգանակվի և չեն օգնի, որովհետև բոլորն են համատարած կարիքի մեջ են։ Եկեք տեսեք, որ ամենաշատ կարիքավոր ժողովուրդն է, որ մասնակցեց, քան նրանք, ովքեր շատ հնարավորություն ունեին։ Սա վստահաբար ձեզ ասում եմ, թեև չի կարելի ասել բացարձակ այդպես, որովհետև բավական լավ գործարար մարդիկ այն, ովքեր նույնպես կլորիկ գումարներով մասնակցին, բայց ամենաշատ մասնակիցները եղան ամենախեղճ խավը, սոցիալապես ամենաանապահով խավը, ովքեր կտրոններ գնելով 500-ական դրամով մասնակցեցին այս բնակարանների գնմանը։ Օրը նշանավորվեց նաև Օրան Գրիգորյան կենտրոնում համակարգչային սենյակի և տպարանի բացմամբ։ Գույքը ձեռք է բերվել խաղաղության կորպուսի դրամաշնորային ծրագրի միջոցներով։ Կենտրոնում կարող են ուսանել ոչ միայն Օրանի սաները, այլև ցանկացողներ Վանաձորի բոլոր դպրոցներից։ Բացման արարողությանը ներկա էին ինչպես դոնոր կազմակերպությունից, այնպես էլ մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, կամավորներ, այլ հյուրեր։ Կենտրոնի կողմից շնորհակալագրի արժանացան ծրագրի բոլոր աջակիցները։ Այսօր ունենք այս գեղեցիկ համալրված կենտրոնը, որը պետք է ծառայի երիտասարդների զարգացմանը, հենց այդպես էլ կոչվում է կենտրոնը, երիտասարդների զարգացման կենտրոն, և որը կնպաստի նրանց համակարգչային գիտելիքների, տեսական գիտելիքների, այնուհետև նաև պրակտիկ գիտելիքների համալրմանը։ Եթե մենք սովորենք համակարգչի այս ծրագրավորումը, մենք էլ երևի մնացած երեխաների համար, ինչպես մեզ մեծ երեխաներն են սովորացնում, մենք էլ կարող ենք մյուս երեխաներին սովորեցնել։ Առաջին հերթին իհարկե մոտիվացվում են, երկրորդը այն, որ փորձ են ձեռք բերում, հետագայում ավելի մեծ գործունեություն սկսելու համար, նրանց զարգացման համար մեծ նշանակություն ունի սարանը, թե մուլտիմեդիայի ոլորտում զարգանալու, թե տնտեսական գործունեություն զարգացնելու, հետագայում բիզնեսով զբաղվելու համար։ Ծրագիրը ոչ միայն երեխաներին հնարավորություն կտա ձեռք բերել համակարգչային գիտելիքներ, այլև կատարել առաջին քայլերը ձեռներեցության ասպարեզում։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորի շենքերից մեկում վնասվել է կոյուղատար համակարգը, բնակիչները դիմել են լորի ջերմուխ կոյուղի ընկերությանը, սակայն խնդրին 10 օր է լուծում չի տրվել։ Բնակիչների հետ զրուցել է Վաչե Մատինյանը։ Ֆուրման Սուքյասյանն ավելի քան 20 տարի է ինչ բնակվում է Վանաձորի Տարոն 2 թաղամասի ԿՇՀ 716 շենքում։ Նրա խոսքով կոյուղատարերի հետ կապված խնդիրը տարիների պատմություն ունի, հիմնականում այն գլուխ է բարձրացնում ծմերային եղանակներին։ Հաջախակյա լինում նման դեպքեր, ամիսներ առաջ էլ ակրկնվել, խնդրել ենք մարդ ենք բերել մեր միջոցներով մաքրել։ Ներկայումս շենքի կոյուղին վնասվել է, բնակիչները բազմիցս դիմել են լորի ջրմուխ, սակայն 10 օր է ինչ խնդրին լուծում չի տրվել։ Բնակիչները յուրաքանչյուր օր զանգահարում են ջրմուխ, սակայն պատասխանը նույնն է, մեքենան փչացել է, մոտ 2 օրվա ընթացքում խնդիրը կվերացնենք։ Քանի անգամ զանգահարել ենք, էլի նույնպես ասել են մեքենան փչացած, այսօր գանք, վաղակգանք, մենք ստիպված մեր ուժերով ենք այլ, հիմի 10-ից անգամ 10-րդ օրն արդեն, ամեն օր մի պատճառաբանություն են անում։ Ասին մեքենան սարքում ենք, վաղը կգանք, վաղը ասեցին չի լինում, ձեռքով կգանք կանենք։ Հաջորդ օրը ասին 2 օր հետո կգանք, արդեն 11-րդ օրն չեն գալի։ Նկարանման ընթացքում բնակիչները նորից զանգահարեցին լորի ջրմուխ։
Բայց քանի օր ասենք դու գտեք։ Կապ հաստատվեց նաև վթարային հարցերով բաժնի պետ Մովսես Անտոշյանի հետ, ով նշեց նաև, որ քաղաքում նման խնդրով 50-ից ավելի շենք կա։ 10-րդ օրն է, մենք 11-րդ օրն է, խնդրեմ ենք։ Բնակիչները անհանգստացած են, շենքում բնակում են անչափահաս երեխաներ, կոյուղին լցվում են նկուղները, որոնք ինչպես թուրացնում են շենքի հիմքերը, այնպես էլ ինֆեկցիոն հիվանդությունների պատճառ կարող են դառնալ։ Ամենուր զանգել ենք, ամենուր զգուշացրել ենք, հերթո գալիս է պատվալները թափում։ 11 օր արդեն խնդիրը առաջացել է, ծածկումանը, զանգարումը մենք էլ ենք զանգարում, ասում ենք գտենք ու չեն գալի։ Ինչքան շուտ խնդրի լուծում տրի, այնքան լավ, պարզ բան է, թե հետևանքները չսարկվի։ Բնակիչները ցույց տվեցին նաև շենքի դիտահորը, որը նույնպես խցանված է, ըստ նրանց պատճառը կրծողներն են, որոնք տեղաշարժվելուց հող են լցնում կոյուղիների մեջ։ Գալուցի մեջ կրիստներ են շարժում այն կողքի կոչիների արանքից, որտեղից հողը թափվում է մեջը, հիմնական պատճառը դա է։ Բնակիչները պատրաստակամ են օգնելու աշխատակիցներին, որպեսզի խնդիրը շուտափույթ լուծում ստանա։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շարունակում ենք այժմ քաղաքի փողոցների ձմեռային պաշտպանությունից։ Լոռու մարզկենտրոնում ինչ աշխատանքներ են իրականացվում, պարզաբանումներ քաղաքապետարանի կոմունալ տնտեսության ու բարեկարգման բաժնից։ Անցած ձմեռադորերի ընթացքում Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինը ձմեռային պաշտպանություն իրականացնող կազմակերպության հետ համատեղ քաղաքի փողոցներում ապահովել է ձյան մաքրման և աղատրման աշխատանքներ։ Բաժնի պետի խոսքով մաքրվել են նաև արվարձանային թաղամասերի նույնիսկ հեռավոր փողոցներն ու խաչմերուկները, այդ թվում Աբեղյան, Խուդիակով, Հակոբյան, Ֆիդայիններ, Միջուրինի, Շիրակացի, Բանյո, Բաթումի, Տերյան, Նժդեհի, Դեմիրճյան և այլն։ Ծանրաբեռնված երթևեկությամբ փողոցներում աշխատանքներն իրականացվել են ցերեկային և գիշեր այն ժամերին։ Ձյան մաքրման աշխատանքներ փոքր տրակտորներով, մեխանիզացիայով կատարվել են քաղաքի գրեթե բոլոր փողոցներում, հիմնականում այն հատվածներում, այն թաղամասերում, որտեղ ստվերոտ է և ձյունը երկար ժամանակ չի հալում, այնտեղ մաքրման աշխատանքներ են կատարվել, աղատրում, աղազի և աղի խառնուրդ տրվել են, մշակվել է փողոցները, բոլոր այն փողոցները, որտեղ հնարավոր է սառցապատումներ լինեն և անսանելիությունը ապահոված է այս պահին քաղաքի բոլոր փողոցներում։ Այս պահի դրությամբ որևէ անանցանելի փողոց չունենք։ Ամեն առավոտ աղատրում է կատարվում հիմնականում այն երթևեկելի հատվածներում, որտեղ գիշերաժամերին սառցապատումներ են լինում, այն հատվածներում փողոցների, որտեղ ստվերոտ են։ Անդրադառնալով քաղաքացիների զանգերին ու կանչերի բնույթին, Կարեն Պարավյանը նշեց, որ զանգեր ստացվում են քաղաքի տարբեր թաղամասերից։ Պայմանավորված ջերմաստիճանի կտրուկ նվազմամբ ապելացել են շենքերի ջրահեռացման և կոյուղատար համակարգերի խողովակների վթարները։ Մենք խնդիրներ թափառող կենտրոնների հետ կապված, աղբանության հետ կապված, ձյան մաքրման հետ կապված բոլոր հարցերին տրվում են պատասխաններ, հանձնարարականներ համապատասխան, բոլոր խնդիրները լուծվում են հնարավորին սեղմ ժամկետներ։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարի հավաստմամբ համալրվել է աղի և ավազի պաշարը։ Անցած օրերին ձնահեռացման աշխատանքների արդյունավետ կազմակերպման համար քաղաք է բերվել հատուկ տեխնիկա և լայն փողոցների և մայթերի մաքրման համար։ Նույն կերպ աշխատանքները կշարունակվեն նաև առաջիկա օրերին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան։ Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին նվիրված հերթական միջոցառումը կազմակերպվել է Տիգրան Չուխաջյանի անվան արվեստի դպրոցում։ Սաների ողջույնը առաջարկվող տեսանյութում։ Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին նվիրված հերթական թերեկույթը կազմակերպվել էր Վանաձորի Տիգրան Չուխաջյանի անվան արվեստի դպրոցում։ Միջոցառմանը մասնակցեցին դպրոցի դաշնամուրային, ժողովրդական նվագարանների և պարարվեստի բաժինների սաները։ Համերգային ծրագրումներ արված էին հայրենասիրական, ժողովրդական երգերի երաժշտություններ, ինչպես նաև դասական կատարումներ։ Yeah.
Տարաթյան մեկնումից մինչև Հայրենիքի սահմաններ, ռազմիդաշտ ու նամակագրություն մոր ու սիրած աղջկա հետ։ Ծառայության երկու տարիների նկարագրությունը երկի ու բարի լեզվով շուրջ 1.5 ժամ հանդիսատեսին ստիպեց հուզվել ու նրանց հետ ապրել զինվորի կարոտն ու սերը Հայրենիքի հանդեպ։ Արվեստի դպրոցի փոխտնօրենի խոսքով սաների մեջ հատկապես այս տոնին ընդառաջ մեծ է ոգևորությունն ու խանդաբառությունը։ Մերօրյա հերոսի, զինվորի, անձնուրաց ու հայրենանվեր գործը բարձր գնահատելով աշակերտները փորձում են իրենց երաժշտության ու պարի միջոցով արտահայտել իրենց գոհունակությունը։ Համերգային ծրագրին ավանդույթի համաձայն մասնակցում էր նաև Վանաձորի քաղաքապետարանի կամերային նվագախումբը, գեղարվեստական ղեկավար Ռուդոլֆ Վարդազարյան։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 3-ից 7-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 3-ի գիշերը կնվազի 10-ից 15 աստիճանով, 5-ից 6-ն աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 13 ցերեկ մինչև 3 աստիճան ցուրտ, այստեղ արևային եղանակը կպահպանվի։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 9 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 11 ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Տեղումներ չեն սպասվում, հնարավոր է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանևարում գիշերը կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ, արևոտը կլինի արևային երկոյան հնարավոր է անպամածություն։ Մարզկետրոնում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան տաքություն։ Վանաձորում ևս առանց էական տեղումների եղանակ է սպասվում։ Երևանում փետրվարի 3-ից 7-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ են արագած Օտնի մարզի Ապարանի տարածաշրջանի Ապնագյուղ, Քուչակ, Շենավան, Հարթավան գյուղերի, Լոռու մարզի Սպիտակի տարածաշրջանի Հարթագյուղ, Լուսախփյուր, Խնկոյան գյուղերի ավտոճանապարհները, Շիրակի մարզի Աշոտքի միջհամայնքային ավտոճանապարհները։ Դժվարանցանելի են M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճառ հատվածը, Լոռու մարզի Սպիտակի տարածաշրջանի Լեռնանցք գյուղի համայնքային ավտոճանապարհները,
Հրագածոտնի, Արմավիրի, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի, Տավուշի, Լոռու մարզերում, Գեղարքունիքի մարզի Սոտքար վաճառ, ավտոճանապարհին M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի ոլորաններում տեղ-տեղ առկա է մերկասառույց, M2 միջպետական ավտոճանապարհի Երևան-Մեղրի հատվածի 96-րդ կիլոմետրին ձնաբուք է։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար, անվաշխտաների կիրառման դեպքում բացի կցորտիչով ավտոմեքենաներից։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։